Ողջույն ձեզ, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Այսօրվա ընթերցման մեջ Տեր Իսուս Քրիստոս հետեւյալ խոսքերն է ասում. Ինչպես որ ասենք, երբ անձրև կամ ձյուն է իջնում երկնքից եւ կրկին այնտեղ չի վերադառնում, քանի դեռ չի որոքել երկիրը, չի ծլեցրել ու պտղաբերել այն, սերմանողին սերմ եւ ուտելու հաց չի տվել, այդպես էլ պիտի լինի իմ խոսքը, որ ելնում է Իմպերանից, նա դատարկ չի վերադառնալու, մինչեւ որ չկատարի այն, ինչ կամենում եմ ես։ Ահավասիկ սիրելիներ, Տերն հաստատում է իր խոսքը մեր կյանքի մեջ։ Ինչպես որ անձրևը դատարկ չպիտի վերադառնա, այլ երկիրը, հողը պիտի ջրի, պիտի խոնավեցնի, որպիսի սերմը ծիլ տա եւ աճի, այդպես էլ տիրոջ խոսքը երկնքից է գալիս մեր հողի մեջ, որպիսի այնտեղ դրված սերմը կարողանա ծլել, աճել եւ տալ համապատասխան պտուղը։ Նաև այս խոսքերով Տերը ցույց է տալիս իր հետևողականությունը մեր կյանքի մեջ, որպիսի մենք երբեք ու երբեք չմտածենք, թե Տերը սերմանեց եւ թողեց գնաց, որովհետեւ կային ժամանակին այդպիսի հերետիկոսական մտքեր, թե Աստված միայն արարել է եւ այլևս ոչ մի բանի չի խառնվում։ Աստված անդադար արարում է, անընդհատ արարում է, արարում է իմ եւ ձեր կյանքի մեջ, արարում է մեր սրտերի մեջ, մեր մտքերի մեջ, իր սերմը դնելով, իր անձրևը տեղացնելով եւ այդ սերմը աճեցնելով եւ պտղի հասցնելով։ Մեզ մնում է միայն պատրաստակամություն հայտնել Տիրոջը, սիրելիներ։ Եղիցի կամքը, ասում ենք հայր մեր տերունական աղոթքի մեջ, որպիսի Տիրոջ կամքով մենք ապրենք, որտեղ միայն եւ միայն Տիրոջ կամքով կարող է ծլել, աճել, մեծանալ եւ պտուղ տալ այն ծառը, որ Տերը դրել է մեր կյանքի մեջ, այն կյանքի ծառը, որ Տերը դրել է։ Ուրեմն, սիրելիներ, այդ կյանքի ծառով մենք պիտի կարողանանք մեր պտղով ցույց տալ մեր Տիրոջ զավակներ լինելը եւ կարողանանք հետևենք իրեն, որովհետեւ Տերը հավատարի է իր խոստմանը եւ մինչեւ պտուղ չտանք, Տերը չպիտի վերադարձնի եւ կամ մեզ չպիտի տանի երկնային արքայություն։ Թող մեր պտուղը առատ լինի եւ Տիրոջ կամքի համաձայն լինի, որպիսի իրապես այդ ճամփորդությունը դեպի հավիտենություն լինի հրեշտակնային ուղեկցությամբ եւ լինի խաղաղության մեջ։ Աստված օրհնի ամենքիս։